Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ստուդիայում աշխատում է Սարգիս Գոքորյանը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր ամբողջ աշխարհում նշվում է որպես անհայտ կորածների միջազգային օր, ավանդույթի համաձայն Արցախյան հերոսամարտի տարիներին անհետ կորած զինծառայողների հարազատները ծաղիկներ են խոնարում անհայտ զինվորի հուշարձանի մոտ։ Ավանդույթ է նաև, որ Լոռու մարզպետարանի կողմից դրամական աջակցություն է ցուցաբերվում այն ընտանիքներին, ովքեր դեռ շարունակում են սպասել իրենց որդու կամ ամուսնու վերադարձին։ Հերմինե Յավլյանն է շարունակում։ Տասնյակ տարիներ այս խաչքարն է Արցախյան պատերազմում անհետ կորած լոռացի զինծառայողների հարազատներին, հատկապես հունիսի 29-ին ի շուրջը համախմբում, հիշելու և բաժանին մատուցելու ազատամարտիկներին։ Սա պայմանականորեն, քանի որ նրանք, ովքեր հարազատի կորուս են ունեցել, ծաղիկներ են խոնարում օտար շիրիմներին։ Պանթեոնի կառուցման հետ նոր խաչքար կկանգնեցվի, հավաստիացրեց Երկրապահ կամավորականների միության Լոռու մարզային վարչության ղեկավար Կամո Հովանեսյանը։ Մենք մի հուշակարգ կդնենք Պանթեոնում, որի վրա նշված կլինի բոլոր այն անհայտ կորած զինծառայողների անունները, որպեսզի դուք էլ ունենաք ծաղիկներ խոնարելու մի տեղ։ Աշխարհում զինված հակամարտության և այլ արտակարգ իրավիճակներում անհայտ կորած անսահման թվով մարդկանց ընտանիքներ տարապում են անորոշությունից, լուրջ չունենալով իրենց հարազատներից։ Ինչպես ասում են, հույսը մեռնում է վերջում։ Տա Աստված, որ տասնյակ տարիներով սպասող ընտանիքները հայտնաբերեն իրենց հարազատներին և նրանց աչքերից հոսեն միայն ու միայն ուրախության արծուտներ։ Ըստ պաշտոնական տվյալների մենք ունենք 950 անհայտ կորածներ, որից 400-ը ազատամարտիկներ և զինծառայողներ, մնացած 550-ը Մարտակերտի շրջանում ճակատագիրը անհայտ քաղաքացիներ։ Լոռու մարզի Վանաձոր, Տաշիր և Թումանյանի տարածաշրջանի Օձուն քաղաքներից 1990-ականների մարտերին անհետ կորել է 15 մարդ՝ զինծառայող և ազատամարտիկ։ Թեև այս տարիների ընթացքում հայկական զինուժը և միջազգային կարմիր խաչ ընկերությունը որոնողական աշխատանքներ են իրականացնում և շատերի ճակատագիրը դեռ պարզ չէ, այնուամենայնիվ հարազատները շարունակում են սպասել նրանց վերադարձին կամ գոնե միլուրի։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն, պատիվս ինձ, զենքս որդուս, իսկ սերս մայրերին կտամ։ Ծանր այսօրը մեզ համար ծնողներին, կանանց որևէ խոսք ասենք, սպասում ու միշտ լեցուն ամեն տարի այսօրը հավաքվում ենք, ուզում եմ շնորհակալությունս հարթեմ հիշողներին, կազմակերպողներին։ Ալմաս Պետրոսյանն այն մայրերից է, ով հետախույզ որդուն 1995-ից չի տեսել։ Ասում է, չգիտի ինչ պայմաններում է որդին կորել։ Թեև պարտադիր բոլոր այս տեսակ միջոցառումներին մասնակցում է, սակայն հուզմունքն ու թախիծը խառնվում են իրար, ասում է, վերքերը թարմանում են։ Բանակեն տարի մի տարի ծառայել է, մի տարուց հետո չի վերադարձել։ Ոչ մի տվյալ, ասում են բարձրացել է Օմար Սարը ու չի վերադարձել։ Ռազմվեճիկեր ինքը։ Ես շատ շնորհակալ եմ միջազգային կարմիր խաչից, հետաքրքրվում են, ման են գալիս, բայց ոչ մի տեղեկություն չկա, չունենք, էլ հույսը չունեմ, արդեն գնալով հույսս մահանում եմ։ Բարթայած բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ։ Այդ կորած սոված տղաները բոլորը եղել են մեր կողքին և փորձել են ստեղծել մեր քաղաքի պատմությունը, մեր իրենց ընկերների պատմությունը։ Համոզված եմ, որ ինչ որ մի ժամանակատվածում դուք նրանցից կունենաք լուր, թե լավ, թե վատ, բայց համոզված եմ, որ պետք է սպասել համբերատար լուրը։ Ես համբերություն եմ ցանկանում և ցանկանում եմ, որ ամեն անգամ պատերազմ բառի նշելու կողքին մենք բոլորս պարտավորված լինենք հիշելու բոլոր այն տղաներին, ովքեր իրենց գլուխ խոնարեցին, ընկան հանուն մեր երկրի, հանուն մեր ազգի և բոլոր նրանց, ովքեր անհայտ կորան, համբերություն ես։ Հանդիպման ընթացքում հոգևոր հոր առաջնորդությամբ աղոտք բարձրացվեց առաստված, ներկաները հանդես եկան սփոփանքի ու զորակցության խոսքերով, քաջալերեցին համբերությամբ սպասել և արժևորել այն ամենը, ինչ ազատամարտի հերոսները թողել են հետնորդներին։ Մենք ոչ թե հավաքվում ենք այստեղ իրենց անհայտ օրը, այն օրը, որ իրենք կորանդա գտնելու,
այլ հավաքում ենք արժևորելու, որ իրենք անհայտ իրենց կյանքը անհայտացրեցին կամ անհայտ են մինչև այսօր մեզ համար, որպեսզի մեր պատմությունը հայտնի դառնա, որպեսզի մեր ազգը, մեր փոքր պետությունը, փոքր ածուն հայտնի լինի։ Իրենք իրենց կյանքը տվեցին մինչև իրենց կյանքի վերջի պահը, պայքարեցին մեր պետության սահմանները պահելու համար։ Քաջալերանքի ու հայրենասիրության երգեր հնչեցրին երկրապահների երրորդ կրտսեր սերնդակիցները, խոստանալով լինել նախորդների գործի արժանի շարունակողները։ Պիտի դնանք կամ պայման, փրկենք հողը պապական, մասի սարը վկա, թուրքը ծնկի կգա, թե գուզ մեկ հայմանա, երկիրը չենք մորնա։ Ծաղիկների ու ծաղկեպսակների խոնարհումից հետո անհետ կորած ազատամարտիկների հարազատներին մարզպետարանի կողմից դրամական աջակցություն ցուցաբերվեց։ Ներկաները նաև այցելեցին Գեղագիտության ազգային կենտրոնի երեխաների աշխատանքների ցուցադրությանը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան ուրեր։ Շարունակում ենք խոսել անհետ կորածների մասին, մասնավորապես անդրադառնում ենք Հրաչյա Սարյանին, ում անունով Օձուն համայնքում փողոց են անվանակոչել։ Նրա հարազատները պատմել են իրենց հուշերի մասին և նորից նշել, որ թեև շատ ժամանակ է անցել, բայց հավատում են, որ մի օր Սարյանը ետ կգա։ Ապրիլի 20-ին ուղիղ 23 տարի է, ինչ Հրաչյա Սարյանի ընտանիքը նրան չի տեսել։ Արցախյան պատերազմի տարիներին Հրաչյան առաջիններից մեկն էր, որ մեկնեց ծառայության, տանը թողնելով հարազատներին և կնոջը։ Մեկ տարվածին ծառայողը, երբ արձակուրդ էր եկել, որի ժամանակ հարազատները նրան տեսան վերջին անգամ։ Արձակուրդի ժամանակ բոլորս իրան ասում էին Հրաչ, վեր մի գնայելի խառը ժամանակներ, ասավ չէ, ընկերներս կասեն Հրաչը լքեց ու գնաց։ Այդ ժամանակ ոչ կարում էինք հեռախոսով կապնվենք, պատերազմի ժամանակ էր, ինք առաջի գծաններ, ոչ նամակ կար գրեր, ոչ թուղթ ճարեր, որ գրի, շատ վատ պայմաններ էր այդ ժամանակ, ազիջան, վատ տարիներ էր, ու տենց ոչ մի բան չիմացանք իրանից։ Անհայտ կորած համարվելուց 23 տարի հետո Հրաչյայի հարազատների նախաձեռնությամբ և համայնքապետարանի աջակցությամբ համայնքի 10-րդ փողոցը, որտեղ բնակվում էր Հրաչյան, անվանակոչվեց նրա անունով։ Համայնքապետի խոսքով համայնքում մեծ հարգանքով են վերաբերվում Արցախյան պատերազմի հերոսներին և միշտ վառ են պահում նրանց հիշատակը։ Շատ կարևոր է մտած սերնդի դաստիարակության գործում, որովհետև այսօր բոլորիս պարտքն է մեր սահմանները, մեր հայրենիքը պաշտպանելը և ամենավառ ապացույցներից մեկը, հայրենասերներից մեկը Հրաչյա Սարյանն էր, որը հանուն մեր երկրի խաղաղության, պաշտպանության, հանուն Արցախի այսօր անհետ կորածների շարքում է։ Փողոցի անվանակոչումից հետո Ուձունի առաջին միջնակարգ դպրոցում կայացավ միջոցառում նվիրված Հրաչյա Սարյանին։ Վերջինը սովորել էր հենց այս դպրոցում և ավարտելուն պես զորակոչվել հայրենիքի սահմանները պաշտպանելու։ Հերոսի անունով դասարան է անվանակոչվել, որտեղ սովորում է նրա եղբորորդին, կրելով հոր եղբոր անունը։ Աղոթում եմ աստված պահպանիր, դու մատուրն ես, դու մեր կնքուշ մայրերիր, հայրենիք, աղոթում եմ աստված պահպանիր։ Այսինք, որ դու մոռացար, էլում երկի հանգամացնե ոգիս ոչ ցամաքի արտասուքս։ Հրաչյայի ուսուցիչները հիշում են նրա դպրոցական տարիներն ու հազիվ զսպում արցունքները։ Հերոսի դասվարը մինչ օրս հիշում է Հրաչյայի գեղեցիկ ծեռագիրը, խոսում նրա գիտելիքների ու կարողությունների մասին։ Հրաչյան լավ էր սովորում և ծնողներ ուշադրության կենտրոնում էր և դասարանի, շատ համեստ երեխա էր, իր համեստությամբ բոլորը սիրում էին նրան, դասարանի լավագույն աշակերտներից էր, հպարտությամբ եմ ասում, որ ես նրա դասվարն եմ եղել։ Չնայած նրան, որ արդեն 23 տարի է, ինչ Հրաչյան գնացել է և ոչ մի լուր չկա նրա մասին, բայց նրա մայրը համոզված է, որ տղան մի օր վերադառնալու է։ Ես սպասում եմ ազիջան, ես սպասում եմ իրան, դե մի ինքը որ դիա, ոնց ա, ինչ կա, այդ չգիտեմ, բայց ես իրան ամեն վարկյան սպասում եմ։ Վաչամատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Օձուն։
Այլ թեմաներ այսօր Շլորու մարզում էր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության բժշկա սոցիալական փորձաքննական գործակալության կառուցվածքային ստորաբաժանումների գործառույթները համակարգող խորհրդատու Անուշ Սիմոնյանը, ով այստեղ էր համակարգում վերջին նորարարությունների մասին իրազեկելու առաքելությամբ։ Անուշ Սիմոնյանը Մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Ամբարյանի հետ քննարկել է ոլորտում առկա փոփոխություններն ու նորամուծությունները։ Լորու մարզում տեղակայված են երկու ԲՍՓ-ներ, բժշկական սոցիալական փորձաքննության հանձնաժողովներ, նրանց աշխատանքներին օգնություն ցուցաբերելն է, որտեղ հիմա համակարգում բարեփոխումներ է կատարվում, այդ բարեփոխումները դեռ վաղ շրջանից են, դեռ 2014 թվականից է սկսվել, և հիմա արդեն իրեն հանգուցալուծման է գալու, այստեղ ոչ միայն կառուցվածքային փոփոխություններ են լինելու, այլ նաև լինելու են օրենսդրական ակտերի փոփոխություններ, և այդ շրջանակներում մեր համակարգի աշխատակիցների հետ աշխատում ենք, որպեսզի այդ անցումը ավելի հարթ հանգիստ կատարվի։ Բժշկական սոցիալական փորձաքննության գործակալության տարածքային մարմիններում 2017 թվականի հունվարի 1-ից մինչև մայիսի 31-ը Լոռու մարզում փորձաքննություն են անցել 2902 մարդ, որոնցից 2353-ի մոտ սահմանվել է հաշմանդամություն, մյուսները չեն ճանաչվել հաշմանդամություն։ Հաշվի առնելով այս փաստը, Անուշ Սիմոնյանը Լոռու մարզում գործող երկու ԲՍՓ-ներում ներկայացել է ոլորտի նորամուծությունները, որոնք կնպաստեն փորձաքննություն անցնող մարդկանց բացատրել, թե ինչու վերջիններս ունեն կամ չունեն հաշմանդամության համապատասխան կարգ։ Հաշմանդամության սահմանման չափորոշիչը կառավարության 2003 թվականի 780 որոշումը դեռ փոփոխության չի կրել, այսինքն դա ինչպես է արտացոլվում, որ անձը եթե ունի հիվանդություն, ապա պետք է ունենա նաև ֆունկցիայի կայուն խանգարում օրգանիզմի ֆունկցիայի և կենսագործնության սահմանապակում։ Եթե այս երեք գործոնը միասին կա, անձը հաշմանդամ ճանաչվում է, բայց եթե այդ գործոններից մեկը չկա, ապա անձը չի կարող հաշմանդամ ճանաչվել։ Վերջին 5 ամսում փորձաքննություն անցած և հաշմանդամությունը գրանցված մարդկանցից 23 ունեն հաշմանդամության առաջին կարգ, 68-ը երկրորդ, իսկ 264-ը երրորդ։ Հաշմանդամություն ունեցող երեխա կարգավիճակ է սահմանվել 36 անչափահասի։ Ազգաբնակչության մեջ այն մոտեցումը կա, որ ինքը ունի հիվանդություն, իրեն թվում է, թե պարտադիր պետք է հաշմանդամ ճանաչվի, բայց դա այդպես չի։ Հետո բուժման մեթոդները անընդհատ փոփոխվում են, չէ՞, բժշկագիտությունը զարգանում է, և այդ հիվանդությունը, ասենք ունեցած հիվանդությունները, ռեմիսիայի փուլ են գնում, հանգստի փուլ են գնում, նրանց մոտ ֆունկցիան չի խորանում, ընդհակառակը վերականգնում է կամ մասնակի է վերականգնում։ Եթե լրիվ է վերականգնվում, ապա անձը հաշմանդամ չի ճանաչում, եթե մասնակի է վերականգնում, ուրեմն հաշմանդամության երրորդ խումբ է սահմանվում, կամ առաջին խմբից հաշմանդամությունը փոխվում է երկրորդ խմբի։ Սա է ամբողջ խնդիրը։ Հետազոտելով վերջին տարիների գրանցած ցուցանիշները, բժշկասոցիալական փորձաքննության գործակալությունը և Լոռու մարզպետանը որպես համագործակցող կառույցներ փորձելու են մարզում վերջին չափանիշներին համապատասխան և մարդու առողջականը իրական գնահատելով կատարել հետազոտություններ, նոր սահմանել հաշմանդամության կարգ։ Հաշամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մշակութային կյանքից Վանաձորի կերպարվեստի թանգարանում նշել են գեղանկարիչ Ռաֆայել Ասլանյանի ծննդյան տարեդարձը, նրա կորստի ցավը դեռ թարմ է ընկերների հիշողության մեջ։ Ընդամենը 1 տարի առաջ այսօր իսկական տոն էր բոլորի համար, այսօր սակայն գեղանկարչի ծննդյան տարեդարձը անցել է առանց օրվա հերոսի։ Հիշել են նրան նրա մասին պատմող ֆիլմ դիտել, հպարտությամբ խոսել բազմաթիվ աշխատանքների մասին ու ասել. «Ծնունդդ շնորհավոր, Ռաֆայել Ասլանյան»։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում հավաքվել էին Վանաձորի գեղանկարիչ Ռաֆայել Ասլանյանի ընկերները, վերջիններս եկել էին հարգելու իրենց ընկերոջ հիշատակը։ Գեղանկարչի ծննդյան 69-ամյակի կապակցությամբ կերպարվեստի թանգարանում ցուցադրվեց ֆիլմ, որը պատմում է գեղանկարչի ստեղծագործության և անցած ուղու մասին։ Ավելի շատ էքսպրեսիոնիստ էր ինքը իրեն նկարչական մոտեցումների մեջ, և այդ ֆիլմում խոսում են Տոմսկի մտավորականներ, և գովաբանում են, որ Տոմսկի, Սիբիրի, ուրեմն մոխրագույնն ու սեռին Ռաֆայելը եկավ և ակտիվացրեց ակտիվ ու հրաշալի գույներով, որպես նկարիչ, նվիրյալ նկարիչ, բավականին լավ, հետաքրքիր, մնայուն գործերը ստեղծած։ Его удивительные полотна, словно страницы прекрасной книги. Они не для беглого зрительского взгляда. Их надо читать не спеша. В каждой из этих страниц чья-то судьба. Նացել մրցանակների Ռաֆայել Ասլանյանի արվեստը ձևավորվել է 19-20-րդ դարերի հայկական ազգային նկարչության, հին ռուսական կրոնական, ինչպես նաև արևմտյան մոտիվների ազդեցության ներքո։ 2000-ականներին տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն և շարունակել ստեղծագործել այնտեղ։ Գրեթե ամբողջ կյանքը
միասին էինք բացառությամբ վերջի մի 15-16 տարին, որ ինքը տեղափոխվեց Ռուսաստան, Տոմսկ քաղաք, բոլորի կողմից, որպես նկարիչ սիրված, որպես մարդ, որպես նաև դասախոս ուսուցիչ, դասավանդում էր Տոմսկի մանկավարժական համալսարանում, ուներ բազմաթիվ հրաշալի լավ ուսանողներ, որոնք եւ սովորում էին եւ արդեն որոնք ավարտել էին եւ երիտասարդ ստեղծագործողներ էին։ Ռաֆոյի մասին հավերժ կարելի է պատմել։ Ես թե մեր ընտանիքում, թե ընկերական շրջապատում, թե արվեստագետների հետ չկա հենց օր, որ Ռաֆոյի մասին խոսք չասվի։ Ես մի քիչ առաջ աղջիկների հետ զրուցում էի, որ խոսք ենք ավելի Ռաֆոյից խոսեցինք, ասեցի, որ երկրորդ մարդը, որ Ռաֆոյի կերպարը ունենա, իր հատկանիշներն ունենար, թե որպես մարդ, թե որպես նկարիչ, թե որպես հայ, թե որպես իր քաղաքացիող, ես երկրորդ մարդին չեմ տեսնել։ Ինչ ասեմ Ռաֆոյի մասին։ Նկարի մասին խոսում ենք, խոսում էր, թատրոնի մասին ասում ենք, դատողություններն ուներ, կինոյի մասին դատողություններն ուներ, փիլիսոփայական ձևակերպումներ ուներ ինքը, խոսքեր ուներ, որ արդեն թևավոր խոսքեր էին դարել, բայց ավաղ խոսքերը թևավոր էին, թևավոր մնացին։ Խոսքերի մեջ սկսեց պահպանվել մեր հուշերում, մեր երևակայության էկրանի վրա այդ փիլիսոփայական արտահայտություններով մնացնա։ Տեսաֆիլմը դիտելուց հետո ներկաները կիսվեցին իրենց հուշերով և վստահեցրեցին, որ Ռաֆայել Ասլանյանը որպես գեղանկարիչ և որպես մարդ միշտ վառ կմնա իրենց հիշողություններում։ Վաչո Մատենյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ուրախալի լուր հերթական հաղթանակը սպորտում գուցե այսքան պահանջված չլիներ, եթե հայ հերոսի մրցակիցը թուրք չլիներ, բայց բոլորս գիտենք նման դեպքերում որքան կարևոր է, որ ծածանվի հայկական եռագույնը։ Այդ հնարավորությունը այս անգամ բոլորիս պարգևել է լորեցի ըմբիշ Հովհանես Մաղաքյանին, դիմավորելու են գնացել մի խումբ լորեցիներ։ Մինչ այդ հաղթական լուրը ներկայացնում է իմ գործընկերը։ Գերմանիայի Դորտմունդ քաղաքում ընթացող ազատ ոճի իմշամարտի Եվրոպայի երիտասարդական առաջնությունում 120 կիլոգրամ քաշային գարկում Հայաստանի ներկայացուցիչ վանաձորցի Հովհանես Մաղաքյանը եզրափակչի ուղեգիր է նվաճել։ Երիտասարդ ըմբիշը պայքարը սկսել է 1/8 եզրափակչից, որտեղ 9-2 հաշվով հաղթանակ է տարել Ուկրաինայի ներկայացուցիչ Ռամոն Դովալյուկի նկատմամբ։ 4-րդ եզրափակչում Մաղաքյանը 4-0 հաշվով հաղթել է Լեհ Յակուբ Ռուլևսկուն, իսկ կիսաեզրափակչում երկամային հաղթանակ է տարել թուրք ըմբիշ Օնուր Ալկանողլու նկատմամբ։ Երեք հաշվով պարտվելով Մաղաքյանն արդյունքում 8-3 հաշվով հաղթանակ է տարել։ Մաղաքյանի մարտերին ուղիղ եթերով հետևել են համակաղակացիները, ընկերներն ու երկրպագունները։ Նշենք, որ Եվրոպայի երիտասարդական առաջնության եզրափակչում Հովհանես Մաղաքյանի մրցակիցը կլինի Ռուսաստանի ներկայացուցիչ Մագոմեդամին Դիբիրովը։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնը 20 երեխայի մեկօրյա տոն է նվիրել, ճամբարը կկրի շարունակական բնույթ, քանի որ ըստ նախաձեռնողների այն հաջողված էր։ Երիտ կենտրոնը կազմակերպել էր մեկօրյա ճամբար երեխաների համար։ Օրը հագեցած էր երգով, պարով, կավճանկարչությամբ և տարատեսակ մրցույթներով։ Չնայած նրան, որ երիտասարդական հիմնադրամը հիմնականում կազմակերպում է երիտասարդների համար նախատեսված ծրագրեր, այս անգամ փորձեցինք երիտասարդների միջոցով ներգրավել նաև ավելի փոքրահասակ երեխաներին։ Կարծում եմ շատ լավ է ստացվում նրանց մոտ, բավականին հետաքրքրություն կա թե երեխաների և թե մեր կամավորների միջև։ Ծրագրի նպատակն է կամավորների տարբեր սեմինարների ընթացքում ստացված տեսական գիտելիքները օգտագործել գործնականում։ Ընդհանուր թվով ծրագրին մասնակցում է 30 կամավոր, մեկօրյա ճամբարին մասնակցել է 20 երեխա։ Այսօր մենք այստեղ պարել ենք, խաղացել ենք ու ուրախացել ենք։ Այսօր ընկերներիս հետ ուրախացել եմ, պարել եմ և շատ գոհ ու շնորհակալ եմ այս կենտրոնից։ Ուրախացել ենք, մենք շատ շնորհակալ ենք։ Այսօր մենք ուրախացել ենք և պարել ենք և խաղացել ենք, մենք դրանից շատ շնորհակալ ենք։ Օրնավարտվեց ծաղրածուի այցով, ով երեխաներին էլ ավելի ուրախացրեց իր զանազան խաղերով և մրցույթներով։ Հաղթողները ստացան մրցանակներ, ծրագիրը կկրի շարունակական բնույթ։
Մարիամ Գալոյան, Հարություն Գեզելյան, Մոլորակ։ Հաշվի առնելով հանրության շրջանում հետաքրքրվածությունն ու անհանգստությունը, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը անդրադառնում է շոգ եղանակին ակտիվացած սողունների հանդիպելիս ճիշտ վարքականուններին։ Նախարարության տարածած հաղորդագրության մեջ մասնավորապես ասվում է, մարդիկ սովորաբար սարսափում են սողունների հենց միայն տեսքից և հաճախ չեն կարողանում ճիշտ գործել։ Ըստ վիճակագրական տվյալների, օձերի խայթոցների մահացությունների դեպքում մարդկանց մոտ 40%-ը մահացել է ոչ թե թույնից, այլ սարսափից։ Եթե կարողանաք արագ կողմնորոշվել ու ճիշտ օգնություն ցույց տալ, ապա հնարավոր կլինի խուսափել վատագույնից։ Եվ իհարկե օրվա տեսանյութը այս անգամ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում միասին լոգանք ընդունող երեխաների արկածները և այստեղ տեղին է տեղեկացնել, որ մարզկենտրոնի ծննդատանը երեկվանից մինչ այս պահը ծնվել է 5, իսկ այս ամսվա ընթացքում 90 փոքրիկ։ Դուք դիտում եք Մոլորակի գլխավոր թողարկումը, շնորհակալություն ուշադրության համար, Վարքյան Մերանց եղանակի մասին տեղեկություններ կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։Ձեզ եղանակի տեսության աջակիցներն են Evadent ստոմատոլոգիական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի վանաձորի մասնաճյուղը։ Իսկ այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 30-ին հյուսիսային առանձին շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Հուլիսի 1-ից 4-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 35 կնվազի 2-ից 3 աստիճանով, այնուհետև նույնքան կբարձրանա։ Իսկ ահա ուլտրամանուշակագույն ճառագայթման ինդեքսը հունիսի 30-ին կանխատեսվում է 7-ի, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11:00-ից մինչև 15:00-ն ընկած ժամանակահատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Իսկ այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում սպասվում է գիշերը 14, երեկը մինչև 21 աստիճան տաքություն, օրվա երկրորդ կեսին հնարավոր է կարճատև անձրև։ Ալավերդիում կդիտվի գիշերը 19, երեկը մինչև 25 աստիճան տաքություն։ Սպիտակում կանխատեսվում է գիշերը 17, երեկը մինչև 23 աստիճան տաքություն, ժամանակ հնարավոր է անձրև եւ ամպրոպ։ Ստեփանավանում սպասվում է 18-ից 25 աստիճան տաքություն, ժամանակ կդիտվի կարճատև անձրև եւ ամպրոպ։ Վանաձորում գիշերը սպասվում է 19, երեկը կբարձրանա մինչև 25 աստիճան տաքություն, օրվա երկրորդ կեսին հնարավոր է կարճատև անձրև։ Եվ մայրաքաղաքում սպասվում է 24-ից 34 աստիճան տաքություն, ժամանակ առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Հունիսի 29-ին Հայաստան-Թուրքիա սահմանային գոտում երկրաշարժ է գրանցվել։ Արագածավան գյուղից 15 կիլոմետր դեպի հյուսիս, օջախի 10 կիլոմետր խորությամբ եւ 3.1 մագնիտուդով։ Տեղական ժամանակով ժամը 10:42 րոպեին։ Ստորգետնյա ցնցման ուժգնությունը էպիկենտրոնում կազմել է 4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Արագածոտնի մարզի Արագածավան գյուղում 3-ից 4 բալ ուժգնությամբ։ Այսօրվա համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։